Առաջնորդ 8 հաղթոտացությունն է, որ արդեն հալավեր նուրլերն ամը մետրաբիական կոմբինատի սուխը արդեն հասնում է մեր համայնք և պոչամբարների խնդիրը մեր համայնքում երկու պոչամբար կապրակված, որքան որ ես գիտեմ, դրանք նախագծով չեն ռեկուտիվացվել, որը այդքան էլ անվտանգ չի, կարող է առաջանալ տեխնացին և հնական աղետների դեպքում, որ խնդիրներ առաջանալ, դրանից բացի ունենք երկու ոչ համապատասխան վայրում տեղադրված թափոնակույտերի, պոչերի լուծում ես տեսնում եմ, որ պետք է դրանք տեղափոխվեն համապատասխան վայր, այսինքն ոչ համբարի տարածք, գոնե պետք է այդ ռիսկերը կամ վտանգները հասցվեն մինիմալի, նաև պոչամբարների ռեկուտիվացիայի, որովհետև ապագա սերունդների համար դրանք հնարավորից վտանգ չէ, մեծ վտանգներ չառաջացնեն։ Ամեն դեպքում մենք ներկայացրել ենք բնապահպանության նախարարությանից նշածած խնդիրները և մտածում դրանք իրանց լուծումը կստանան։